Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, քանի որ խոսվեց օրենքի պահանջների մասին, այս հանձնաժողովի կարևոր նրբություններից մեկը նա է, որ ընդունվող որոշումների նկատմամբ որոշողների վերաբերյալ պիտի լինի համոզմունք, որ նրանք արդարացի որոշում են կայացրել։ Ես չեմ կարծում, որ բոլորը Հայաստանում կմտածեն, որ դուք արդարացի որոշում եք կայացրել, խիստ կասկածում եմ, որ բոլորը դրան կհավատան։ Կլինեն մարդիկ, որոնք կենթադրեն, որ անաչառ չի որոշումը։ Բայց եթե հանձնաժողովի բոլոր անդամները լինեն Հակոբ Մովսեսի որակի, մեր հասարակությունը ամբողջությամբ վերցրած, չեմ կասկածում, որ վստահ կլինի, որ ընդունվեց արդարացի որոշում։ Ընդհանրապես, երբ որ մենք մանրակրկիտ ձևով խմբակցությունում քննարկում էինք թեկնածուներին, անժամանակ ես մի փոքր ինձ կատակ թույլ տվեցի, որը այսօր հաստատվեց, երբ ես ասեցի, որ փաստորեն թեկնածուների մեջ ամենաձեր մարդը ներկայացրեց ամենաթարմ մտքերը։ Այսօր դա ապացուցվեց, որտեղ ըստ էության Հակոբ Մովսեսը ներկայացրեց այն արժեքային համակարգը, որը անհրաժեշտ է մեզ իրոք պետակաշինության ճանապարհին։ Եվ շատ մանրակրկիտ ձևով, շատ հետարքիր քննարկում եղավ, կարծում եմ մեր սիրելի հայրենակիցները բավականություն ստացան և նաև որոշակի չափով գիտելիքներ։ Սակայն իրականում Հայաստանում երկու հոսանք կա այսօր, սիրելի համակարգախացիներ։ Մի մասը քաղաքական պայքար կոչեցվողի ձգտում է զավթել պետությունը, մյուս մասը ձգտում է կառուցել պետություն։ Մի մասը իշխանությունը ընկալում է որպես զիմզիմով ժողովրդին պեպո, մյուս մասը ընկալում է որպես ժողովրդին տեր, իշխանությանը սպասարկող այդ տիրոջը։ Այս պայքարը չի ավարտվել և գնալով պիտի սրվի, որովհետև իշխանություն զավթողները հասկանում են, որ ժամանակի մեջ իրենք պարտված են և օր առաջ փորձում են մեկ անգամ ևս զավթել պետությունը։ Արդյոք 18 թվականի հեղափոխությամբ մեր զավթված պետությունը ազատագրվեց, ոչ ամբողջությամբ։ Դատական իշխանությունը և պայմանական 4-րդ իշխանությունը դեռ մնում են զավթված, մասնակիորեն իհարկե։ Եվ այս հանձնաժողովի առաքելությունն է օժանդակել, որ ազատ խոսքի դաշտը ևս ազատագրվի, որպեսզի մեր պետությունը լինի հեղինակավոր և ամենակարևորը ազգային և ամենակարևորը առանձնահատկությունները ներկայացնող մեր ժողովրդի։ Այս առումով ես ուզում եմ իմ շնորհակալությունը անկեղծ հայտնեմ Հակոբ Մովսեսին և բոլոր նրանց, ովքեր առաջարկել են այս թեկնածուն ու պաշտպանում են, որտև սա շատ կարևոր քայլ ենք մենք այսօր կատարում, հանձնաժողովը համալրելով մի մարդով, որը հանգիստ կարող է դասվել մեր ժողովրդի մեծերի դասին և մեր ժողովուրդը լավ ասացվածք ունի, մեծին լսողի ոտը քարին չի կպնում։ Սա չի նշանակում, որ բոլորը մեծին լսում են, բոլորը մեծին կարևորում են, բայց սա մեր ազգի առանձնահատկությունն է, լսել մեծին։ Ես մեծը նկատի չունեմ, բնավ տարիքը, նկատնեմ մեծությունը մարդ։ Այս առումով հետաքրքիր մի վերլուծություն են արել հոգեբանները։ Կենթանական աշխարը ունի զարգացվածության աստիճան։ Կան մրջուններ, կան սողուններ, կան բորենիներ, կան գայլեր, առյուսներ, արջեր, ասինքն զարգացվածության աստիճանը կենթանական աշխարում մի հետաքրքիր առանձնահատկություն ունի։ Որքան ցածր է կենթանու զարգացվածության աստիճանը, այնքան ինքը դաժան է և ուրեմն անտանելի, տենց ոնց ասեմ, մարդու համար բնավոր հատկություններ ունի։ Օրինակ մրջունները կարան իրանց մասնատեն, սողունները կարան իրար ուտեն, օրինակ ավելի զարգացած աստիճանի կենթանին գայլը, երբ որ վիզը դեմ ա տալի, այն մյուս էլ իրան չի վնասում, հանձնվում ա, հասկանում ա, որ ինքը ուժեղ ա, դիմացինը թույլ ա։ Մարդկության մեջ էլ պարզվում ա կա զարգացվածության աստիճան, որը չի բնորոշվում դիպլոմով,
բուհ ավարտելով որոշվում է իր զարգացվածությամբ, որը գալիս է ընտանիքից, գալիս է շրջապատից, գալիս է բակից, գալիս է ազգային առանձնահատկությունները ընկալելուց եւ մարդկանց մեջ էլ ըստ զարգացածության աստիճանի դրսեւորվում է կամ դաժանություն, որը դրսեւորվում է լկտիությամբ, ցինիզմով, դիմացինին ոչնչացնելու մղումով, դիմազրկելու անզուսպ մոլուցկով եւ հակառակը վեհանձնությամբ, համբերությամբ եւ այլն։ Սա նորմալ է, ժողովուրդ ջան։ Սա նորմալ է եւ մենք պիտի հասկանանք, որ մարդկային զարգացվածության խնդիրը արդեն մերը չէ, մարդու անձնական խնդիրն է եւ մենք պիտի կարողանանք հանդուրժել այդ մարդկանց, հասկանալ, որ դա որոշակի այսպես մի կնիք է, դժբախտություն է, որ այդ մարդիկ չեն հասցրել այդ աստիճանի զարգանալ եւ այս սողուններին, մրջուններին բնորոշ դաժանությամբ իրենց բավարարում են իրենց զգացմունքները, նորմալ է, կարելի է համակերպել դրա հետ։ Ես կարծում եմ, որ այսօրվա մեր քննարկումը շատ օգտակար էր եւ ես շատ շնորհակալ եմ Հակոբ Մովսեսին, որտեւ իրոք մեզ բախտ է վիճակվել մասնակցել մեր ազգային պետականության կերտմանը եւ ցանկացած բան ավելի հեշտ է կառուցել զրոյից, քան երբ որ այլասերվում է ինչ-որ մի process ու դու պիտի դա կարգավորես։ Դժբախտաբար մեր պետության հրճակման առաջին իսկ օրվանից ես դրա մասին այս ամբողջից խոսել եմ, մենք սխալ ճանապարհ ենք ընտրել։ Եվ բարեբախտաբար ասպարեզ է եկել մի նոր քաղաքական սերունդ, որը այդ սխալները պիտի ուղի, սխալվելով հանդերձ, եւ պիտի իրոք շատ ճիշտ բան ասեց։ Հիմքում բարեականությունը դնի պետության, որը նշանակում է օրենքի առաջ բոլորը հավասարեն։ Սա շատ էական պահանջ է, որը պիտի առաջ գա։ Եվ այս առումով կարծում եմ, մեր այսօրվա քննարկումը ուսանելի էր բոլորիս համար։ Մենք խոսում ենք մշակույթի մասին տարբեր ոլորտներում, կլինի դա քաղաքական մշակույթ, կլինի դա ազատ խոսքի մշակույթ, կլինի դա այլ մշակույթ։ Մշակույթը բաղկացած է երեք գործոնից, բաղկացուցիչները երեք, մեկը մյուսին լրացնում են։ Մեկը տվյալ ինստիտուտի մշակույթն է, օրինակ ընդունենք ազատ մամուլի կամ հերոստատեսության մշակույթը, ի՞նչ է։ Երկրորդը այդ ինստիտուտը իրականացնողների, կրողների մշակույթն է, օրինակ խորհրդարանի դեպքում կա մշակույթ, ինչպիսին պիտի լինի խորհրդարանը, երկրորդ բաղկացուցիչը, ինչպիսին պիտի լինի պատգամավորը, սա երկրորդ բաղկացուցիչն է։ Երրորդը հասարակության վերաբերմունքն է դեպի այդ ինստիտուտը եւ ինստիտուտ ներկայացնողը։ Մշակույթ հայտարումով միշտ կա մեր պարագայում ազատ խոսքի դաշտի մշակույթը զարգանալու պահանջ կա այսօր համահունչ պետության ստեղծմանը։ Եվ այս առումով մենք պետք է հասկանանք, որ այն մշակույթը, որ այսօր ունեն ազատ խոսքի դաշտի ինստիտուտները, այնքան էլ չեն համապատասխանում պետականության, պետականության այն պահանջներին, որ մենք ունենք։ Նրանց ներկայացնող դերակատարները, լրագրողական դաշտը, այստեղ կարելի է հոնգուր-հոնգուր լաց լինել։ Շատ բան կա այստեղ անելու, որ լրագրողը դառնա ոչ թե այն, ով վճարում է դիմացինն էլ պարում է այդ վիճակում լինի, կամ ինչպես այստեղ թույլ տրվեց մեկը ասել, բոնուսներ ստանա իմ ելույթի մոտվացի համար, այլ լինի ազատ խոսքի կարևորությունը գիտակցող ու կրող լրագրող, եւ հասարակության մոտ էլ վերանա այդ պահանջը, երբեք փակելու, հոգնեցինք, զզվեցինք, շատ-շատերը երևի գիտեն դրա մասին, որ մարդիկ հոգնել են այս անվորակ լրատվամիջոցներից ու ներդրողություն լրագրողներից, բայց դա բեռնա, պիտի ուղղվի։ Եվ դժբախտաբար նրանց պատվիրատումները մեծամասնամբ պետություն զավթելու կողմնակիցներ են։ Եվ մենք սա հետ էլ պիտի հաշվի նստենք, որ դա իրողություն է, դա իրոք նստվածք է 30 տարվա, որ պիտի աստիճանաբար մաքրվի, եւ կարծում եմ Հակոբ Մովսեսը այդ ընթացքում լուրջ դերակատարում կունենա։ Շնորհակալ եմ։ Անդրանիկ Թևանյան